Ոստիկանության Արարատի մարզային վարչության քրեական հետախույզները ստացել էին տեղեկություն, որ Մղչան գյուղի բնակիչ մի տղամարդ Բաքում և ջերմատանը աճեցնում է կանեպ, պատրաստում թմրանյութ և իրացնում։ 64-ամյա տղամարդը մեր օպերատիվ տեսադաշտում հայտնվել էր դեռևս ամիսներ առաջ։ Ստացված տեղեկությունները ստուգելու նպատակով ձեռնարկեցին օպերատիվ հետախուզական մի շարք միջոցառումներ, որի արդյունքում հաստատվեցին ստացված տվյալները։ Տեղեկությունը ստուգելու նպատակով օգոստոսի 8-ին ոստիկաններն այցելեցին 64-ամյա տղամարդուն։ Տանտերը նրանց հրավիրեց ներս, որտեղ կային կանեպի մշակված բույսեր։ Տանտերը նաև հայտնեց, որ տանն ունի կանեպից պատրաստած զանգված և պատրաստ է ներկայացնել իրավապահներին։ Կազմված փաստաթղթերն ուղարկվեցին Արարատի մարզային քննչական վարչություն, նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում կատարվեց զննություն։ Տղամարդու տան Բաքում և ԱՊԿ ջերմատանը հայտնաբերվեցին կանեպի մշակված 480 բույսեր և 4 պարկ լցված կանեպի չորացված զանգվածով, ընդհանուր մոտ 28 կիլոգրամ քաշով։ Տղամարդը ներկայացրել է ZIP փականով պոլիեթիլինային 27 պատետ ընդհանուր 750 գրամ չորացված զանգվածներով, եւս 13 պատետ չորացված մանրացված զանգվածներով ավելի քան 700 գրամ, ծխախոտի գլանակներ եւ թղթե պատետ 7 գրամից ավելի կանեփանման զանգվածով, նաեւ 4.82 գրամ սև կոշ զանգված եւ 38 պատետ լցված դեղնականաչավուն զանգվածներով։ Նշանակվել են փորձաքննություններ, 64-ամյա տղամարդը ձերբակալվել եւ տեղափոխվել է նախաքննական մարմին։ Օգոստոսի 10-ին դատարանի որոշմամբ նա կալանավորվել ու տեղափոխվել է քրեակատարողական հիմնարկ, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։